Մայիսի 15-ին Գավառի հացառատ թաղամասի բնակիչները կառավարության առջև բողոքի ակցիա անցկացրին, պահանջելով իրենց թաղամասն առանձնացնել քաղաքից եւ դարձնել գյուղ։ Մենք առամարված ենք քաղաքապետի եւ քաղաքապետարանի աշխատակիցների կողմից։ Գավառ քաղաքի հացառատ թաղամասից ենք։ Հացառատ թաղամասը վերացրել են։ Չգիտես ինչու որ իրավունքը նրանք չունեին։ Հացառատ թաղամասի մանկապարտեզը գտնվում է on mahitar vichakum Somali mel yerevi tens mankapartes 21-rd darum goyutyun chuni hatsarati charaparnere gtnvumen on mahitar onsor paterazmits heto khoserov lsvas cherere chka lusavorutyun hatsarata vore uni 12000 13000 banakich 2800 tentesutyun uzumen karasnanan unenang mer bjen shike 2 torikan chompun portes 3-rd menun 3-rd torva vere Իվանդա երեխին պետք է դեպորտես շիկա։ Երեխին սրանցով են խաղում։ Տորակաները միջ է։ Տորական չկա մերկուշ, մերկուս սորսափելի բաները։ Խոսքի միջատներ կան էլի։ Սոնանգույցը բաբշե չկա երեխին։ Էնա մորքուրն էլ այս է, գիտում, բա ամենի չէ գիտեք այդպես է։ Խոսքի դուր լուսամուտ չկա։ Կորդոներով են փակում ժեշտերով, ճշերով ջուր են տանում խմում են։ Էլս ծավալ էլ ինչ ասեն։ Ճուրիցուն երեխա։ Փագած իմ եմ մի սպորտեզը ծոխում են, ոչ ցախ կողրանքից ծոխում են, վաճառում են։ Որ վաճառում են, ի՞նչ են դասարկելու։ Սուպերմարկետ, օֆտո լավացելու տեղ, ես իմ ինչ են շիկում, կողատը տուն շիկեն, տուն են շիկում։ Երիտասարդներն էլ այստեղ աշխատանք ընդհանրապես չունենալու պատճառով բոլորը գնում են արտագնա աշխատանքի, բոլորը արտ երկրում են փորձում աշխատել։ Նախքան կառավարության մոտ բողոքելը հացառացիները իրենց պահանջի մասին նամակներ են գրել գործադիր եւ օրենսդիր իշխանություններին, նախագահին, սակայն գոհացուցիչ պատասխան չեն ստացել։ Մենք նամակ գրեցինք նախագահին, վարչապետին եւ ազգային ժողովի նախագահին։ Մենք նամակը ստացանք մարզպետարանից, որ մեր վրա ծախսել են 326 միլիոն դրամ գումար։ Այդ 326 միլիոնից մի քանիսը երևում է 280 միլիոն դրամ գրել են հացառատ ծաղկաշին տանող ավտոճանապարհի կառուցման համար, որոնք իրանք ոչ մի լոմա չեն ներդրել։ Գործադիրի արչև իրենց խնդիրների լուսման ակնկալիքով հավաքվել էին նաև Դալմայի այգիների սեփականատերերը, բանակում խաղաղ պայմաններում զոհված զինվորների մայրերը, Արմավիայի սնանկացումից առաջ ընկերությունից ավիատոմսեր գնաց, սակայն այդպես էլ փոխհատուցում չստացած քաղաքացիները, ինչպես նաև Գեղարքունիքի մարզի Վարդենիկ գյուղի բնակիչները։ Վերջիներս պահանջում էին ազատ արձակել գյուղի ավագ դպրոցի աշակերտներ Աբրահամ Շահինյանին, Արկադիկ Պողոսյանին եւ Մեսրով Գրիգորյանին, որոնք ձերբակալվել էին անցած սեպտեմբերին դպրոցի ֆիզկուլտուրայի ուսուցչին հայհոյելու համար։ Արդարացի արդեն լուծում տվեց։ Պատճառը նրանք, ովքեր իրոքից այդ բաժին արժանին է, մեղավորն է, ուսուցիչ է, որը ունենալով մանկավարժական դիպլոմ դասավանդել է դպրոցում եւ դրա հետ էլ մեկտեղ վիավորել է աշակերտների։ Աշակերտները հրարել է, որպեսզի միջադեպը տեղ ունենա եւ հիմա դատապարտել են աշակերտներին եւ պահանջում են, որպեսզի ազատ են աշակերտները։ Հացառացիներին ու Վարդենիկցիներին ընդունեցին վարչապետն ու փոխվարչապետը։ Բողոքները լսելուց հետո պաշտոնյաները խոստացել են ուսումնասիրել խնդիրը եւ համապատասխան լուծում տալ։ Ակնկալիքներ ունենք ու մենք վստահ ենք։ Ինչու՞ եք վստահ։ Որ մեր պահանջները արդարացի լուծում կստանան։ Արմեն Գևորքյանի հետ բավականին երկար զրույց ունեցանք, խոստացավ 10 օրվա ընթացքում գալ տեղում համայնք ուսումնասիրել եւ տալ համապատասխան լուծում։ Այսքան բան։ Ձեզ դա բավարարում է։ Առաջին բավարարում է։